Կոմիտաս վարդապետի ծննդյան օրը Կոմիտասի թանգարան ինստիտուտն ու գրականության եւ արվեստի թանգարանը նշանավորում են Փարիզյան հանդիպումներ ցուցադրական նախագծով, որը կրկնակի հոբելյանական է, նվիրված Մարգարիտ Բաբայանի 150 եւ Կոմիտասի 155 ամյակներին։ Ցուցադրությունն ամբողջացնում է ազգային երաժշտ արվեստի երևելիներից մեկի՝ դաշնակահարուհի, երգչուհի, երաժշտագետ մանկավարժ եւ Կոմիտասի երկարամյա մտերիմ բարեկամ Մարգարիտ Բաբայանի ստեղծագործական դիմանկարը։ Գործելով եւ սերտորեն շփվելով Փարիզի երաժշտական բոհեմի մեծագույն դեմքերի Ռավելի, Դեբյուսիի, Ստրավինսկու հետ, երգելով բարձրակարգ բեմերում, Մարգարիտ Բաբայանը երբևէ չկտրվեց ազգային արմատներից։ Դուք կապշեք, երբ ծանոթանաք ծրագրերին, իր համերգային ծրագրերին, որտեղ նա կատարողն է եղել հայ, հույն, հրեա, իսպանացի, բասկ, լատվացի, չին եւ ելի շատ ժողովուրդների երգերի դասական մշակումների կատարողն է եղել եւ շատ հետաքրքիր է, որ եթե ուշադիր նայում եք այդ ծրագրերը, դուք տեսնում եք, որ համարյա բոլոր համերգներում ինքը անպայման մի հայկական կամ կոմիտասյան երգ է կատարել, որը մեծապես նպաստում էր, այսինքն ինքը հայ երգի առաջխաղացումն էր տանում, հայ երգի մեկնաբանն էր։ Համատեղ ցուցադրության շրջանակում առաջին անգամ ներկայացվում են 200 արխիվային փաստաթղթեր, լուսանկարներ, կտավներ, վավերագրեր, օրագրեր ու աստագրեր գրականության եւ արվեստի թանգարանի, Հայաստանի ազգային պատկերասրահի եւ Կոմիտասի թանգարան ինստիտուտի հավաքածուներից։ Ներկայացված են նաեւ արժեքավոր նմուշներ Լալուհա ընտանիքի անձնական արխիվից։ Ցուցադրական նոր նախագիծը տքնաճան աշխատանքի արդյունք է։ Դա մեծ հետազոտական առաջի հերթին աշխատանք էր, որ իրականացվեց եւ այստեղ եւ Ֆրանսիայում Լալուհա ընտանիքի տանը նաեւ հյուրընկալվեցին, որի համար շնորհակալ եմ, արխիվում նաեւ հետազոտություններ կատարվեցին գրականության արվեստի թանգարանում։ Հատուկ այս առիթով Հայաստանը ժամանել Ֆրանսահայ դաշնակահար դիրիժոր Ալեքսանդր Սիրանոսյանը, որը հրաշալի հուշեր է պահպանել ոչ միայն Մարգարիտ Բաբայանի, այլև հայ կոմպոզիտորական դպրոցի Երևանյան հանճարեղ խնգյակից Միրզոյանի եւ Արնո Բաբաջանյանի հետ իր երկարամյա բարեկամությունից։ Արնո Բաբաջանյանի անտիբումը եւ Մարգարիտ Բաբայանի անտիբումը նույն օրը եղավ։ Ժաֆի ֆեստիվալ Փարիզ 1962-ին։ Ուզեցի անպայման, որ Արնո Բաբաջանյանը կա եւ մեզի հետ իր հերոիկ բալադը նվակե, իմ նվակախումբով։ Ինքը նամակ ունի, որ ու մեջ կբատմե Հասպանին մասին, իր ուշերու մեջ, իր նամակներու մեջ կկրե։ Ցուցադրական հայեցակարգի տարբեր բաղադրիչները վերստեղծում են Բոհեմական Փարիզի սրճարանների ստեղծագործ մթնոլորտը, նաև Մարգարիտ Բաբայանի աշխատասենյակը։ Ցուցադրության համադրողն առանձնահատուկ խնամքով է ներկայացրել Մարգարիտ Բաբայանի եւ Կոմիտաս վարդապետի ջերմ բարեկամության պատմությունը։ Կոմիտասյան անկյունում ցուցադրված են նրանց գաղտնագիր նամակներն ու դրանց ամենահուզիչ դրվագները։ Մարինե Հարոյանը նշում է. «Դարից ավելի ձգվող այս բարեկամությունն այսօր դարձյալ միավոր ելե երկու մեծերին 110 տարի հետո առաջին անգամ մի հարթակում հնչում է Կոմիտասի ձայնը եւ Մարգարիտ Բաբայանի ձայնը։ Փարիզյան հանդիպումներ ցուցադրությունը մի բացառիկ հնարավորություն է նորովի բացահայտել Մարգարիտ Բաբայանի կյանքն ու ստեղծագործական ժառանգությունը, որն առ այսօր հանիրավի մոռացության է մատնվել։ Նունե Ալեքսանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։